հավաքունքը բնական մեղրն է, մեղրից բացի պարունակում է ծիրանի չիր, կնդուկ, կոկոպ։ Սամվել Միրզախանյանը Երևանի բժշկական համալսարանի ուսանող է, հզոր հաթերք նախագծի, հաթերք ֆուդ ապրանքանիշի հեղինակ։ Երկրի նախագահին Սամվելը դիմավորում է ձեռքբերումներով, որոնցով հպարտանում է արդեն ողջ հաթերքը։ Արդեն կա, վաճառվում է հաթերքում Ստեփանակերտում եւ Երևանում։ Մրավի հարավային լեռնալանջին ու Տրտուի հովտում ձվարած երբեմնի Մելիքանից գյուղն այսօր էլ հանրապետության խոշոր ու բարգավաճող համայնքներից է։ Մեծ գյուղը մեծ էլ պրոբլեմներ ունի, որոնք հանրապետության նախագահը գերադասեց տեղում լսել. Ճանապարհ, ջուր, գազ, կապ, բնապահպանություն, կենսական խնդիրներ, որոնք նույնությամբ թվարկում են ելույթի հերթագրվածները, համայնքի ղեկավարից մինչև դպրոցի տնօրեն։ Մի կողմից անբարահատումը, մյուս կողմից խմելու ջրի բացակայությունը, մյուս կողմից որակյալ ավտոճանապարհների բացակայությունը իր հետ առաջացում է էկոլոգիական աղետներ։ Դպրոցի ջերմության հարցերով գիմում ենք Սասիթի ընկերության տնօրենին, ասելով, որ արդեն վերջանում է ամառը, շուտով կսկսվի ուսումնական տարին, ինչու դպրոցը ապահովված չէ վարելիքով։ Ասում են, մատնացույց են անում վերադասի պաշտոնյաներին, ասում են, թույլտվություն չկա վերևներից։ Պարզապես մենք հավատում եւ վստահում ենք ձեզ եւ համոզված ենք, որ այստեղ ինչ որ մի բան այն չէ։ Բակու Սահակյանը սկսեց լավ լուրից։ Գետավան Հաթերք ճանապարհահատվածում աշխատանքները շուտով կմեկնարկեն։ Պետությունը, ինչպես հանրապետության շատ այլ համայնքներում, պատրաստ է տրամադրել համապատասխան շինանյութ նաև գյուղամիջյան ճանապարհների բարեկարգման համար, դա նաև աշխատատեղերի հարց կլուծի։ Շինարարը պատրաստ է վաղը անհրաժեշտ ինժեներական տեխնիկա տեղափոխելու Հաթերք այդ աշխատանքները սկսելու համար։ Մոտ ապագայում մենք կունենանք բարեկարգված ճանապարհ Գետավանից մինչև Հաթերք։ Այդ շինարն են վերկյան ստեղ, սա էլ է մի հատկանիշ, որը միշտ արցախցիներին օգնալ է։ Այդ մարդկանց խաթիրը գտեք, թող իրակ ինչ որ մտքը, խաթիրը գտեք։ Վերևները, որ ուղեկցում էին նախագահին, պատասխանեցին յուրաքանչյուրն իր լիազորությունների շրջանակներում։ Էկոնոմիկայի նախարարն արձագանքեց գյուղացիների միակ բջջային օպերատորին հասցեագրված հարցերին։ Լևոն Գրիգորյանը ներկայացրեց, թե ինչ ներդրումներ այսօր կատարում Ղարաբաղ Տելեկոմը կապի ոլորտի զարգացման ուղղությամբ, ինչպեսի սակագնային քաղաքականություն է իրականացնում, ամենևին չոչնդոտելով այլ օպերատորների մուտքը հանրապետություն, որևէ հայտ դեռ չեն ստացել, չնայած առաջարկին։ Նարինե Աղաբալյանի կարծիքով ենթակառուցվածքների զարգացման ճանապարհների բարեկարգման մեջ շահագրգռված պիտի լինի նույնիսկ դպրոցը, պետք է այնպիսի գիտելիքներ տալ երեխաներին, որպեսզի վաղը նրանք ներդրում կատարեն այդ նույն համայնքի կյանքում։ Ժամանակին շրջանում հեկերի կառուցումը բնակիչները ոգևորությամբ են ընդունել, ի վերջո աշխատատեղերի հարցն է լուծվել։ Այսօր սակայն հաթերքցիների մտահոգում է անտառահատումը, ջրային պաշարների քչացումը, ըստ նրանց պնդումների, դրա հետևանքով ուռուցքային հիվանդություններն են տարածվել։ Հակապաստարկն այսպիսինն է. Մենք այդպիսի տեղեկություններ չունենք, որ այստեղ կատարվող աշխատանքները վտանգ են ներկայացնում հաթերքցիների կամ այս զորակի մեր հայրենակիցների համար։ Դրումբունի հետ կապված, ինչպես էին մեր բնակիչները դժգոհում, ինչպես էին մտահոգված, եւ շատ ճիշտ էին այդ իրենց մտահոգությունները մեզ հաղորդելուց, մենք չէինք համարում, որ նրանց մտահոգությունները անհիմն մտահոգություններ են, բայց գոյությունն են մեխանիզմներ, մենք այդ մեխանիզմները կիրառել եւ կիրառում ենք, եւ այդ նույն միջոցները կկիրառենք Հաթերքում այդ լրացուցիչ չափագրումները եւ ուսումնասիրությունները կատարելու։ Հաթերքի անտառներում ըստ մասնագետների էկոլոգիապես չգուն ծառատեսակներ են հիմնականում։ Պարբերական անտառահատումները ոչ միայն չեն վնասում, այլ անհրաժեշտ են ծառերի բնականոն վերաճի համար։ Հենց դրա համար իշխանություններն առաջարկում են այլ ընտրանք գազաֆիկացիային։ Երևի ավելի շատ հատումներ են կատարում այստեղ, քան դա թույլատրելի։ Բայց ես չեմ կարծում, որ Հաթերքի այս անտառային տնտեսությունը, եթե մենք տարին 400 խորանարդ մետր վառելափայտ ենք տրամադրում հաթերքցիներին, դրանից պիտի խախտվի անտառի վիճակը եւ նաեւ բերի հասցնի նրան, որ մեր ջրային պաշարները նվազեն։ Ես խնդրում եմ, դուք նորից ուսումնասիրեք։ Եթե դուք վերջնականորեն կհամոզվեք, որ համայնքը գազիֆիկացման խիստ պահանջ ունի, համոզված եղեք, որ մենք ինչպես միշտ ձեր այդ ցանկությունը, ձեր այդ խնդրանքը հաշվի կառնենք եւ
ամեն կերպ կընդառաջենք, որպեսզի հաթերքը լինի գազիֆիկացված։ Ջրի մասին, այս ուղղությամբ հաթերքում իհարկե աշխատանքներ կատարվել են։ 100 տոննա տարողությամբ ջրամբարը կառուցվել աղբյուրների ջուրը գյուղացիներին հասցնելու համար, բայց ջուրը շարունակում է խնդիր մնալ, ինչպես խմելու, այնպես էլ ոռոգման։ Հարցը հիմնովին է ուսումնասիրվելու։ Մենք այս տարիների ընթացքում մի շարք սխալներ ենք թույլտվել տեղերում, որովհետև եղել են հանդիպումներ, որտեղ մի քիչ էմոցիոնալ որոշումներ են կայացրել եւ դրանով չենք նպաստել խնդրի լուծմանը։ Մասամբ աշխատանքներ են կատարել տեղերում, բայց խնդիրները տեղերում այդպես էլ մնացել են։ Հիմա մենք վերանայել ենք մեր աշխատանքի նկատմամբ վերաբերմունքը և փորձում ենք հիմնարար սկզբունքների վրա կառուցել այդ կարգի աշխատանքները։ Իսկ դրա համար պետք է ունենալ նախագիծ, մասնագիտական եզրակացություններ եւ այլ։ Այլ դուք նշում եք, որ նվազել է ջրային պաշարները։ Մեկը մյուսի հետ կապված է։ Մի քիչ համբերեք, մենք այդ աշխատանքը, այդ ուսումնասիրությունները կկատարենք, հետո պատրաստ լինելու դեպքում կհայտարարենք ձեզ, թե երբ ենք մենք այդ աշխատանքները կատարել։ Բաքու Սահակյանը հաթերքին ու հաթերքցիներին իր համար բացահայտել է 1950-ականներին, պատերազմի տարիներին դիվիզիայի հրամանատարի տեղակալն էր։ Այդ իսկ պատճառով համոզված է, որ տեղացիները շատ ավելի մեծ ներուժ ունեն հարցեր տեղում լուծելու։ Մի շարք խնդիրներ մենք պարտավոր ենք տեղերում լուծել և մեր տեղերի ներուժը օգտագործել այդ խնդիրների լուծման համար։ Բայց հիմա ամեն ինչի համար դիմում են կենտրոնական իշխանություններին։ Բայց ինչու ինքնակնադատաբար չեք վերաբերում, որ տասնամյակների ընթացքում այնտեղ, որտեղ դուք պարտավոր եք, ասենք, թե կենցաղը համապատասխանացնելու այսօրվա պահանջներին, չեք իրականացնում։ Սարերը չխնամված, տնամերձ տարածքները չխնամված եւ այլ։ Ու մենք ո՞նց ենք ստեղծելու վերջնական մեր կողմից ցանկացած այդ միջավայրը։ Ինչպե՞ս ենք ապահովելու այդ միջավայրը։ Այսինքն ի՞նչ անենք, մենք Ստեփանագերտից կանգ ձեր դարպասները ներգենք, կամ այդ տնամերձ տարածքները խնամենք, ինչպես մենք ենք ձեր այդ խնդրանքների նկատմամբ ցուսաբերում այդ հարգանքը եւ այդ անհրաժեշտ վերաբերմունքը, դուք էլ այդ վերաբերմունքը ցուսաբերեք մեր նկատմամբ։ Ո՞տեւ սրանք մանրունքներ չեն, այս ամենից է գոյանում այդ վերջնական արդյունք։ Չեմ հիշում մի հանդիպում, որտեղ մենք անտարբերություն ցուսաբերեինք ձեր կողմից բարձրացված հարցերի նկատմամբ։ Չի եղել այդպիսի բան, եւ շատ դեպքերում էլ հաստատի չունենալով այդ հնարավորությունները, լինի ֆինանսական, լինի նյութական, մենք այնուամենայնիվ հայթայթում ենք այդպիսի հնարավորություն եւ որոշակի միջամտություն ենք ունենում այդ ձեր կողմից բարձրացված խնդիրներին լուծում տալու համար։ Բայց մենք ունենք մի երևույթ, որը համատարած է Արցախում, դա մեր անտարբեր վերաբերմունքն է այդ համայնքային կյանքը կառուցելու հետ կապված։ Հաթերքցիների հետ հանդիպումը սկսվեց ու ավարտվեց Սամվելի հետ։ Նրա նախաձեռնողականությունն արժանացավ երկրի նախագահի բարձր գնահատականին։ Աջակցությունն էլ չի ուշանա։ Յոգոլիներով թողբ են, ետամ թողբ, ետողը թրկեց պատերը։